Դուք չեք պատկերացնում, մարդիկ այնքան են աննորմալացել, այնպես բաներ են հոգս անում։ Այնքան է այդ ցուցադրականը շատացել, այնքան է մարդկանց մոտ կյանքը դարել նկարեմ ցույց տամ, որ մարդը էլ չգիտի ոնց հոգս անի, ոնց անեմ մի հատ էլ ես մի բան ցույց տամ, ոնց անեմ նստեմ ուտելիքս ցույց տամ, ոնց անեմ նոր կոշիկս ցույց տամ։ Ես չեմ հասկանում ուտելիք ցույց տալը ո՞րն է։ Ես որ միտեղ նկարվում ենք, ասում եմ, կլինի սկզբից նկարվենք։ Ոչ ուտելիքով եմ սիրում, ոչ էլ ուտելուց հետո է դատարկ ափսեներով։ Կլինի սկզբից նկարվենք, որ եթե գցելու ես ինչ որտեղ, ինչ որ մեկը սոված նայում է, չէ՞։ Բայց այսօր մարդկությունը ապրում է դրանով։ Կարմիր կոշիկը նկարեմ, գցեմ համացանց, որ ընկերուհիս էլ հոգս անի, բա ես որտեղից ունենամ, պապա մի բան արա։ Ասում եմ, զգուշացեք, որ ձեր սիրտը չծանրանա այս ամեն ինչով։ Հա՞։ Սիրտը որ ծանրանում է, գիտեք ինչ անում, կամաց-կամաց իջնում է ստամոքսի վրա։ Իրար մոտիկ են։ Իրա դիրքից ընկնում է։ Սիրտը պետք է իրա դիրքում լինի, սիրտը պետք է ուղեղին ինֆորմացիա տա, ոչ թե ստամոքսին։